Ես էլ առաջ կամ։ Պարոն Ալեքսանյան, ձեզ համար սպասելի էր այս որոշումը, որովհետև դուք ասում եք, որ տարբեր սցենարների եք պատրաստ։ Եկեք, եկեք սկսենք սկզբից։ Նախ, շնորհավորում եմ բոլորիդ եւ շնորհավորում եմ բոլոր մեր մայրերի, քույրերի շատ սիրուն տոնը։ Ցանկանում եմ ձեզ, որ միշտ լինեք այդպես գեղեցիկ, մեզանից անպակաս լինեք, առողջ, երջանիկ ու միշտ ունենաք լավ տրամադրություն, Աստծո սերն էլ ձեզնից անպակաս լինի։ Ժպտացեք միշտ։ Այ հիմա լսում եմ Սարա։ Հիմա սպասելի էր ձեզ համար այս որոշումը, ասում եք, որ նմանատիպ իրավիճակների պատրաստ եք, սցենարներ ունեք մշակած։ Ամեն դեպքում սա ձեզ համար սպասելի է, որ այսպիսի փոփոխություններ կլինի։ Եկեք սկսենք սկզբից, որպեսզի հանրությունը ավելի լավ հասկանա ինչա կատարվում։ Ուրեմն հիմա ազգային ժողովում փորձում են օրենք ընդունել, փոխել ընտրական օրենսգիրքը, որպեսզի արգելեն ուժեղ Հայաստան դաշինք Սամվել Կարապետյանի հետ, Սամվել Կարապետյան անունը թույլ չտան, որ գրենք։ Այդ խոսում է նրա մասին, որ իշխանականները, Նիկոլ Փաշինյանը եւ իր կուսակցությունը երկար ժամանակ է ապրում են վախի մթնոլորտում։ Այդ խոսում է նրա մասին, որ այս ամիսներ շարունակ իրանք կռիվ էին տալիս Սամվել Կարապետյանի նկարների հետ, բառիս բուն իմաստով, ուղիղ իմաստով, հիմա կռիվ են անում Սամվել Կարապետյանի անվան հետ։ Այս ժամանակահատվածում ինչով ասես փորձում է Փաշինյանը վախացնել ժողովրդին, թե էլ պատերազմ է լինելու, թե էլ էս կալանավորումներ ապօրինի, ով մի թթու խոսքը ասում կամ ինչ որ մի քիչ արագ ինչ որ շարժ է անում, մարդկանց կալանավորում տանում են։ Վերջը վերջո այս մարդիկ, այս իշխանականները պետք է հասկանան, ես ավելի քան վստահ եմ, որ արդեն այդ իրենց գիտակցությունից է գալիս, հասկացել են, որ հաջորդ վարչապետը լինելու է, Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը լինելու է Սամվել Կարապետյանը, մեր ժողովուրդը իր որոշումը կայացրել է, մեր ժողովրդին պետք են փոփոխություններ, ժողովուրդն էլ հասկացել է, թե իր համար լավ փոփոխություններ ու առհասարակ փոփոխություններ ով կարա բերի, կարա բերի Սամվել Կարապետյանը։ Դրա համար էլ ընկել են պանիկայի մեջ։ Իսկ ձեր հարցին ի պատասխան, Զառա ջան, կասեմ, որ առհասարակ իրենցից ամեն ինչ էլ սպասելի է, առհասարակ ամեն ինչ, ինչպես այս ամիսների ընթացքում, ինչպես իրենց ապրած վերջին մի քանի տարիների ընթացքում, իրանցից ամեն ինչ էլ սպասելի է, բայց մեր ժողովրդին, մեզ, մեր ժողովրդին ոչ կարող են հետ պահել փոփոխություններից, ոչ կարող են վախեցնել ոչ մի բանով։ Իրենք իրենց արդեն վաղուց մաշել են, ընդամենը 2 ամիս ժամանակ է մնացել, փորձում են ինչ-որ փրփուրներից կախվելով ինչ-որ գործողություններ անել, բայց արդեն մեր որոշ ժողովուրդը որոշում ունի։ Որն է կապված դաշինքի անվանման հետ։ Ձեզ մի գաղտնիք ասեմ, առհասարակ երբ մարդիկ ունենում են պլան A-ից բացի B-եր, C-եր եւ մնացած, դրանց մասին չեն բարձրաձայնում, որպեսզի բոլորը չիմանան։ Այդ իսկ պատճառով ձեզ հավաստիացնում եմ եւ մեր հանրության էլ հավաստիացնում եմ, մինչեւ F տառ բոլոր ֆորս մաժորային դեպքերի համար բոլոր պլաններ ունեն, կարող եք հանգիստ լինել, բայց չեմ կարող բարձրաձայնել։ Գրանցման հետ կապված կարող են խնդիրներ լինել, այդ միայն անվանումը, հա, փոխելով չեն սահմանափակվի, նաև հնարավոր է չգրանցեն, այս մասով։ Նարեկ ջան, տեսեք, էլի եմ ասում, որ բոլոր հնարավոր դեպքերի համար ունենք լուծումներ։ Դուք էլ տեսնում եք, որ շատ պրոֆեսիոնալ թիմ է հավաքվել եւ գնալով համալրվում է մեր թիմը, կներեք, համալրվում է մեր թիմը պրոֆեսիոնալներով եւ հավաստիացնում եմ ձեզ, որ մեր հանրությունը կարող է հանգիստ լինել, պայքարելու ենք, ունենալու ենք ուժեղ Հայաստան, որևիցե մանր, միջին եւ մեծ արհեստական խնդիրներ չի կարող խանգարել մեզ մեր նպատակից, որ ունենանք ուժեղ Հայաստան։ Պարոն Ալեքսանյան, շարունակելու եք։ Պարոն Ալեքսանյան, ձեզ հայտնի է ազգային արժեքների պահպանություն ՀԿ անունով ինչ-որ կուսակցություն։ Ազգային արժեքների պահպանություն ՀԿ։ Այո։ Հենց այդպես է կոչվում, անկեղծ ասած չէ։ Տեսեք, տեղեկություն կա, որ այդ ՀԿ-ն պատկանում է ձեր քաղաքական ուժին եւ վերջին ամիսների ընթացքում հարյուրավոր քաղաքացիներ են գրանցվել ու աշխատանքից ազատվել եւ իրավապահները ուսումնասիրում են այս պահին այդ ՀԿ-ի գործունեությունը, ենթադրյալ կոռուպցիայի հետ կապված, կաշառքի հետ կապված կասկածներ կան։ Բացի այդ, նաև հակակոռուպցիոն կոմիտեն ձայնագրություն հրապարակեց։ Կխնդրեմ ձեր մեկնաբանությունը ձայնագրության մասով եւ նաև այդ ՀԿ-ի գործունեության մասով, ինչպես նաև այդ քաղաքացիների գրանցել, աշխատանքից ազատել եւ կաշառքի վերաբերյալ տեղեկություններ։ Ուրեմն տեսեք, մենք ունենք ՀԿ մեր ձևով ՀԿ-ն է, ազգային արժեքների պահպանության ՀԿ-ն, մեր ձևով, ձեր ասած ՀԿ-ի հետ առնչություն չունի։ Ինչ վերաբերվում է ձայնագրություններին, կարծես թե այստեղ էի, պարոն Վարդևանյանը հստակ պատասխան տվեց եւ թող ուսումնասիրեն եւ իրանք շարժվում են, մի սենց բան կա է, որ ասում են ամեն մարդ իր արշինով է չափում, այս այդ գործողությունների շարունակությունն է, փորձում են մարդկանց վրա շառանելով, մարդկանց վրա շինծու գործեր կարելով, փորձում են վախի մթնոլորտի մեջ պահել մարդկանց, բայց ռեալ ինձ թվում է իրանք էլ են արդեն հասկացել, որ չի ազդում մեր ժողովրդի վրա, արդեն կարելի է ասել, որ համը շատ են հանել եւ նմանատիպ քայլերով չի աշխատելու։ Ներկայացուցիչներին առանցքային դեմքերին կալանավորեն։ Դե թող տանեն։ Ինձ էլ թող տանեն, բան չի փոխելու։ Մենք առաջի իսկ օրվանից էլ հայտարարել ենք, որ այս իշխանությունների օրոք Բերդում գտնվելը կարծես թե պատիվ է եւ բացարձակ մտավախություն չունենք, սպասելի է իրենցից ամեն ինչ, մենք էլ պատրաստ ենք, ամուր կանգնած ենք մեր տեղում, եթե պիտի կալանավորեն, թող կալանավորեն։ Որևիցե կալանքով, որևիցե շինծու գործերով, որևիցե, չգիտեմ, իրանց ֆեյքերի խմբակներով, չգիտեմ, ավել պակաս ինչ որ բաներ գրելով, հորինվածքներով մեզ չեն կարող հետ պահել ուժեղ Հայաստան ունենալուց։ Փաշինյանը կրկին հորդորել է Սամվել Կարապետյանին մտնել ուղիղ եթեր եւ այն ինչ որ ուղերձի ձևով հղել է տեքստային տարբերակով, գոնե կարողանալ կարդալ, ինչպես կարձագանքել։ Նիկոլ Փաշինյանին ես էլ հորդորում եմ այս 2 ամիսը հնարավորինս ժողովրդի ներվերը քիչ ուտի։ 2 ամիս հետո կգնան իրենք կզբաղվեն իրենց գործերով, մենք էլ մեր գործով կզբաղվենք, որ ունենանք ուժեղ Հայաստան։ Պարոն Ալեքսանյան, պատրաստ եք Մոլդովայի սցենարին։ Իշխանական լրատվամիջոցները ձեզ անդրադարձել էին, նշելով, Սիվիկը։ ոչ միայն ռուսական իրավապահ համակարգի հետ եք համագործակցում եւ դրանով պայմանավորված կարող են ձեզ կալանավորել։ Լավ, կանդրադառնաք այդ տվյալներին։ Եկեք մի բան ասեմ, հա, եթե կա նմանատիպ կասկած, ոչ թե կասկած, այլ ոնց որ իրենք են ներկայացնում, որ դա հենց իրողություն է, ես կարծում եմ, որ շատ վաղուց ինձ պետք է արդեն կալանավորած լինեին, քանի որ դա հերթական հերյուրանքն է եւ փորձում են իմ անվան հետ կապված ինչ որ բան հորինել, քանի որ ինչպես այսքան ժամանակա շփվում ենք, բոլորին էլ պարզ է, թե մեր անցյալը ինչքան մաքուր է եւ չեն կարողանում որևիցե տեղից, որևիցե ինչ որ մի բանով փորձեն քարկոծել, ժողովրդի աչքից գցել, գնալով մեր կուսակցությունը, գնալով մեր դաշինքը թափ է հավաքում, օր օրի, ժամ առ ժամ գնալով մենք ուժեղանում ենք, մեր ժողովրդի հետ ենք ուժեղանում, դրա համար էլ իրենց աչքը վախեցել է, փորձում են ինչ որ ապուշ-ապուշ բաներ գրեն, փորձեն բանալ։ Շնորհակալ եմ։ Իսկ անվանումից հանելը պարոն Ալեքսանյան ինչ-որ վնաս կտա։ Կներեք։ Եթե անվանումը հանվել Սամվել Կարապետյան անվանումը, դա դուք կորցնեք որոշակի ձայներ։ Տեսեք, ինչպես քիչ առաջ իմ իրավաբան, փաստաբան ընկերները ներկայացրեցին, նախընտրական այս շրջանում նմանատիպ փոփոխություններ անելու իրավունք չունեն։ Այդ առաջինը։ Երկրորդը, նորից եմ կրկնում, ինչ ուզում են անեն, մեր ժողովուրդ ունենալու է ուժեղ Հայաստան, ուժեղ տնտեսությամբ, ուժեղ անվտանգությամբ եւ երկարատև խաղաղությամբ։ Մեզ, ներողություն եմ խնդրում, մեզ, մեր ժողովրդի հետ ոչինչ եւ ոչ ոք չի կարող կանգնացնել, որպեսզի մենք ունենանք փոփոխություն ու արժանապատիվ ապրենք։ Եթե Մոլդովայի սցենարը կիրառվեց այստեղ, ո՞նց եք։ Տեսեք, նույն հարցը տարբեր տեսակի կրկնում եք, եւս մեկ անգամ ասում եմ, ունենք բոլոր սցենարները, որպեսզի մեր ազգը ապրի արժանապատիվ, ուժեղ Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա նորից եմ ասում, հիմա եթե ես դնեմ մեր բոլոր խաղաքարտերը, բացեմ, ասեմ, այս պարագայում էսպես կանենք, այնպես կանենք, այդպես ճիշտ չի լինի։ Հարց կար, եթե պատասխանեմ, շնորհակալություն։ ՀԱԿ-ի հետ ձեր միավորումը ինչու չստացվեց։ Եւ իշխանական ակտիվ տարածում, որ ասում են, մի քանի հոգով Ինչա տեղադրել, չեմ տեսել։ Այստեղից ավելի քիչ են, ասում են լրագրողները, որ ավելի շատ են։ Նախ հա վերջում ցույց կտաք ինչքան մարդ է այս պահին հավաքվել, այդ առաջինը, երկրորդը Ալեն Սիմոնյան ջան, ուժեղ տղաները միշտ շատ են լինում, բայց անգամ եթե լինում են 2-3 հոգով, ուժեղը մնում է ուժեղ։ Այդ ձեզ ա պետք, որ կուտակումներով կարողանաք շարժվեք աջ ու ձախ, այդ ձեզ ա պետք, որ ֆեյք աջակիցներով քայլեք, ձեր քաղաքական ղեկավարներ կողքից ասի, ես ուր գնում եմ, ես նույն մարդիկ են, այդ ոնց է այդպես սպասվում։ Դուք գիտեմ, որ երբևիցե ուժեղ չեք եղել, դրա համար ձեր համար մի քիչ անսովոր է, տենց ուժեղ լինելը ոնց ա լինում, մի քիչ որ ազատ ժամանակ ունենամ, ձեզ կպատմեմ այդ ուժեղ լինելը ոնց ա լինում, կամ էլ կարող եք էջից հետևել, կամաց-կամաց կսովորեք։ Շնորհակալ եմ։ ՀԱԿ-ի հետ դաշինքը ինչու չստացվեց։ Եկեք ավարտենք, շնորհակալ եմ շատ։ Նորից շնորհավորում եմ բոլորի տոնը, բոլորիդ լավ օր եմ ցանկանում, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ես ձեզ շատ սիրում եմ։ Հարգելի գործընկերներ, լավ օր ձեզ։ Ժողովուրդ, եկեք մի բան ասեմ, եկեք մի բան ասեմ, կներեք, եկեք մի բան ասեմ։ Մեր ուժը, ուժեղ Հայաստան դաշինքը Սամվել Կարապետյանի հետ մեր ազգին, մեր պետությանը բերելու է համախմբում, պառակտումներին վերջ ենք տալու։ Մենք ազգովի վերջը վերջո պետք է հասկանանք, որ մեզ մեր համախմբությունն է, մեր պատմությունով եկածող մեր համախմբությունն է միշտ փրկել, մենք եղել ենք ուժեղ այն ժամանակ, երբ համախմբված ենք եղել։ Այդ, չգիտեմ, ինչ որ փոքր տենց ինչ որ սադրիչ բաներ մտցնել տարբեր մարդկանց մեջ, ոչ մեկի խորհուրդ չեմ տալիս, մեզ սադրելը հնարավոր չէ, ընդհակառակը ամբողջ մեր կյանքում մարդկանց խնդիրներին փորձել ենք օգտակար լինել, բարիշացնել, որ իրար հետ ապրեն համերաշխ, միասին լինեն ուժեղ։ Շնորհակալ եմ բոլորիդ, լավ օր։ Կոնսոլիդացիա ձեր ուժի շուրջ, Սամվել Կարապետյանի շուրջ ընդդիմադիր ուժերի կոնսոլիդացիա։ Ես կարծում եմ դուք էլ եք տեսնում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, որպեսզի անպատասխան հարցեր չմնան։ ՀԱԿ-ի հայտարարության, ՀԱԿ-ի